Իրան-Հայաստան էներգետիկ համագործակցությունը շարունակում է ընդլայնվել։ Գազ էլեկտրաէներգիայի դիմաց գործող ծրագրին զուգահեռ քննարկվում են նոր ենթակառուցվածքային նախագծեր, այդ թվում Հայաստան-Իրան էլեկտրահաղորդման երրորդ գծի ավարտը, գազի մատակարարումների ընդլայնումը, Մեղրիի հիդրոէլեկտրակայանի կառուցումը, ինչպես նաև նավթավերամշակման գործարանի ստեղծման հնարավորությունը։ Տնտեսագետ Կարեն Սարգսյանի գնահատմամբ այս ծրագրերը կարող են էականորեն բարձրացնել Հայաստանի էներգետիկ անվտանգությունը։ Հայաստանի էներգետիկ անվտանգությունը էլ ավելի կամրապնդի, քանի որ սա եւ դիվերսիֆիկացիայի խնդիր է եւ նաեւ էլեկտրաէներգիայի արտահանման, նաեւ գազի մատակարարումները ընդլայնելու խնդիր, ինչը Հայաստանին կարծում եմ տնտեսական առումով բավական շահավետ կլինի։ Ըստ տնտեսագետի երկարաժամկետ նպատակներից մեկը տարածաշրջանային միասնական էներգետիկ համակարգի ձևավորումն է, որը կկապի Իրանը, Հայաստանը, Վրաստանն ու Ռուսաստանը, ապահովելով էլեկտրաէներգիայի փոխադարձ հոսքերը։ Նախատեսվող ծրագրերի իրականացման համար Սարգսյանի խոսքով հետաքրքրված է հենց իրանական կողմը։ Նրա գնահատմամբ ֆինանսավորման աղբյուրների պակաս չի լինի, քանի որ նախագծերը տնտեսական մեծ ներուժ ունեն եւ կարող են ներգրավել ինչպես պետական, այնպես էլ մասնավոր ներդրումներ։ Քննարկվող նախաձեռնությունների շարքում է նաև Հայաստանում նավթավերամշակման գործարանի կառուցման հնարավորությունը։ Դա Իրանի համար եւս շահավետ է, հաշվի առնելով, որ իր, այսպես ասած, տարածաշրջանում որոշակի մեկուսացվածությունը նաեւ սրանով կարող է որոշակի կոմպենսացվել։ Եթե Իրանը գործնական քայլերով հաստատի իր պատրաստակամությունը, ապա նման նախագիծը միանգամայն իրատեսական է, ասում է Սարգսյանը, ընդգծելով Հայաստանի տարածքում նավթավերամշակման արտադրության ստեղծումը կարող է փոխշահավետ լինել թե Հայաստանի, թե Իրանի, ինչպես նաև տարածաշրջանի մյուս երկրների համար, ձևավորելով վառելիքի մատակարարման նոր աղբյուր։ Տնտեսագետը նշում է, որ մատակարարումների բազմազանեցումը կարող է դրական ազդեցություն ունենալ նաև վառելիքի շուկայի վրա։ Ինչ վերաբերում է Իրանի նկատմամբ գործող արևմտյան պատժամիջոցներին, տնտեսագետը կարծում է, որ դրանք կարող են որոշակի ռիսկեր ստեղծել, սակայն տարածաշրջանային խոշոր նախագծերը դժվար է պատկերացնել առանց Իրանի մասնակցության։ Սարգսյանի համոզմամբ Հայաստանի եւ Իրանի համագործակցության ընդլայնումը լուրջ խնդիրներ չի առաջացնի նաև Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Նրա խոսքով էներգետիկ միջանցքի գաղափարը կարող է նույնիսկ լրացուցիչ համագործակցության հնարավորություն ստեղծել Ռուսաստանի, Հայաստանի, Վրաստանի եւ Իրանի միջև։ Այս պահին երկու երկրների համագործակցության առանցքը շարունակում է մնալ գազ էլեկտրաէներգիայի դիմաց գործող մոդելը, որը տնտեսագետի գնահատմամբ փոխշահավետ է։ Սակայն դրա հետագա ընդլայնման համար անհրաժեշտ կլինի զարգացնել նաև գազատարի թողունակությունը։ Ընդհանուր առմամբ կարող է փոխել ընդհանուր էներգետիկ, այսպես ասած, համակարգի գործարկման հետ կապված որոշակի այսինքն տեխնիկական խնդիրներ, եթե գլոբալ ավելի առումով մենք պետք է դիտարկենք, ապա սա կարող է այսինքն ընդհանուր էներգետիկ ցանց լինելու Հայաստան, Իրան եւ նաեւ հետագայում Վրաստանի եւ Ռուսաստանի միջև, ինչը բավական անխոչնդոտ կերպով այսինքն էներգիայի արտահանման հետ կապված խնդիրները կարող են այլ ավելի հեշտությամբ լուծվել, այսինքն այս ցանցի միջոցով, այսինքն Հայաստանը կարող է նաեւ այլ երկրներ արտահանի նույն էլեկտրաէներգիան։ Գործող մոդելը արդյունավետ է, սակայն դրա հիմնական սահմանափակումը գազատարի տարողունակությունն է։ Եթե հետագայում ավելանան մատակարարումների ծավալները, անհրաժեշտ կլինի նաև համապատասխան ենթակառուցվածքների զարգացում։ Սարգսյանի գնահատմամբ, եթե նախատեսվող ծրագրերը կյանքի կոչվեն, Հայաստանը ոչ միայն կուժեղացնի իր էներգետիկ անվտանգությունը, այլև կդառնա տարածաշրջանային էներգետիկ փոխանակումների կարևոր հանգույց։ Նարինե Ղուկասյան, Ալվարդ Բաղդասարյան, Ռադար Արմենիա։